Սիրելի լինել, ամեն բան այս աշխարհի մեջ փոփոխական է, ամեն բան շարժվում է, բայց Աստծո խոսքը հաստատուն ու մնալուն է մնում միշտ։ Ինչ որ Տերը ասել է, իր խոսքը հավիտյանս հավիտենից պիտի կատարվի ու պիտի մնա։ Այսօր այդ հավիտենական խոսքից կարդալու ենք Մատթեոսի ավետարան 6-րդ գլուխ 24-րդ տնից սկսած։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել, որովհետև կամ մեկին կատի և մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի և մյուսին կարհամարի։ Չեք կարող ծառայել Աստծուն և Մամոնային։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգ մի արեք ձեր կյանքի մասին, թե ինչ պիտի ուտեք, կամ ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմինների մասին, թե ինչ պիտի հագնեք, միթե կյանքը ավելին չէ, քան կերակուրը, ու մարմինը, քան հագուստը։ Նայեցեք երկնքի թռչուններին, որոնք ոչ ցանում են, ոչ ընձում և ոչ էլ ամբարների մեջ հավաքում, բայց ձեր երկնավոր հայրը կերակրում է նրանց, միթե դուք դրանցից ավելի լավը չեք։ Ձեզանից ով կարող է հոգս անելով մեկ կան գուն ավելացնել իր հասակի վրա։ Եվ ինչու եք մտահոգվում ձեր հագուստի համար, նայեցեք դաշտի շուշաններին, թե ինչպես են աճում, ոչ աշխատում են, ոչ էլ մանում, բայց ես ձեզ ասում եմ, թե Սողոմոնն անգամ իր ամբողջ փառավորության մեջ նրանցից մեկի նման չհագնվեց։ Իսկ եթե դաշտի խոտին, որ այսօր կա, բայց վաղը կրակն է նետվելու, Աստված այդպես է հագցնում, հապա որ չափ ավելի ձեզ թերահավատներ։ Ուրեմն հոգ մի արեք ասելով, ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի խմենք, կամ ինչ պիտի հագնենք, քանի որ հեթանոսներն են այդ ամենը խնդրում, իսկ ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ բոլոր բաները ձեզ պետք են։ Բայց դուք նախ խնդրեցեք Աստծո թագավորությունը և նրա արդարությունը, և այս բոլոր բաները պիտի ավելացվեն ձեզ։ Ուրեմն վաղվա մասին հոգ մի արեք, որովհետև վաղվա օրը ինքը իր մասին կհոգա, օրվա համար իր նեղությունն էլ հերիք է։ Ամեն։ Այս հատվածը ինչը որ կարդացինք, սիրելիներ, երևի թե շատ անգամներ են կարդացել, բայց ես ուզում եմ այսօր խոսենք այս հատվածի ամենավերջի տան վերջի նախադասության մասին։ Ուրեմն վաղվա մասին հոգ մի արեք, որովհետև վաղվա օրը ինքը իր մասին կհոգա, օրվա համար իր նեղություններն էլ հերիք է։ Այս խոսքերի հեղինակ Աստված ինքն է, Հիսուս Քրիստոսը։ Ինչքան զարմանալի է, սիրելիներ, որ տեսեք, երբ Աստված այս բաները ասել, ամեն տարի ինչքան մենք ապրում ենք, տեսնում ենք այս խոսքերը ավելի ճշմարտացի և ավելի արդիական է մեր կյանքի մեջ։ Այսօրվա աշխարհը մեզ առաջարկում է մտահոգություն։ Նայեք մեր ամբողջ կյանքը, որ նայում ենք ովքից ինչը, մենք մտածում ենք, տանջվում ենք, աշխատում ենք, որ գումար վաստակենք, ինչի համար, որ կարողանանք ապրենք, ինչ որ մի բարձր լուծենք, հա։ Կարծես թե առաջնային մի բան է դառնում այսօր այս գումար վաստակելը մեր կյանքի մեջ։ Եվ երկրորդ բանը, որ այսօր շատ-շատ են մարդիկ մտահոգվում, խոսում, ասում, սա ուտելի թաքնելիքն է։ Նայեք ինչքան շատ է խանութները, հագուստի, չգիտեմ, ուտելիքի խանութները, հաճույքի տեղերը և այլն, և այլն։ Բայց այսօր հենց որ մի հատ եկեղեցի է կառուցվում, մի հատ Աստծո համար տաճարը վեր բարձրանում, շատերի բերանի մեջ ոնց որ դժգոհություն լինի, այս փողը թող տային, այս մարդիկ ուտեին, այս թոշակառուին, այն ծերին, այն ինվալիդին, և այլն, և այլն։ Ինչքան սենց դժգոհություններ կար։ Ես հիշում եմ, նոր 1700 ամյակ մեր Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին պետք է կառուցվեր, այդ ինչքան շատ էին մարդիկ դժգոհում, ով անցնում էր կողքով, այսքան մեծ բան, բամ ես պետք էր, չգիտեմ ինչ, թող էդ գումարը տային աղքատներին։ Ճիշտ եկեղեցու կառուցումից հետո
հսկայական արագությամբ սկսեցին խաղատներ կառուցվել եւ այլն եւ մեկը չէր ասում ինչ է կառուցում այդ գումարը դե տվեք ժողովրդին։ Այս աշխարհը եւ մենք պետք է այս բանը հասկանանք սիրելիներ։ Եվ տեսնում ենք Հիսուսը խոսում է որ մարդ չի կարող ասում է երկու տիրոջ ծառայել։ Եթե ինչի հետև մենք ընկնում ենք, մեր կյանքը տալիս ենք դրան, դառնում ենք դրա ծառը։ Շատ մարդիկ այսօր աշխատանքի գերի են դարձել, շատ մարդիկ փողի գերի են դարձել, շատ մարդիկ նյութական բարիքների գերի են դարձել, հագուստի գերի են դարձել։ Ես մարդ գիտեի, որ ոնց ասեմ, ինքը խանութ էր գնում, ասում էր ոչինչ, որ շոր չգնեմ, գոնե մի հատ այդ շորին կպնեմ, տարապում էր այդ մոլուցքով, ասում է մի հատ ձերդ ամ այդ շորին, որ հանգստանեմ։ Հիմա տեսեք, ինչ որ մոլ բառը եւի պատահական էլ չի, մոլուցք, հա, մոլուցքի էս բանը, մենք էլ ասում ենք մոլուցք, հա, որ մարդը այդ մոլուցքի մեջ անգնում, խաղա մոլ, չգիտեմ ինչա մոլ, գինե մոլ, ինչ կա ասենք, չէ, ինչ հետաքրքիրը։ Եվ մեր մեջ սենց մոլուցքներ ա լինում շատ հաճախ, մենք բռնվում ենք այդ բաներից եւ տեսնում ենք, որ դառնում ենք դրա գերի։ Մեղքն էլ ա տենց։ Երբ որ մեկը ասում է մեղք է գործում, դառնում է մեղքի ծառա, ավետարանը ասում է մեզ։ Այս վերջի համարը շատ հետաքրքիր է։ Ուրեմն վաղվա մասին հոգմի արեք, որովհետև վաղվա օրը ինքն է իր մասին կհոգա։ Վաղվա մասին հոգմի արեք։ Եթե ուշադիր լինենք, այստեղ բառը շատ ճիշտ է գրած։ Հիսուսը շատ հետաքրքիր բառ է ասում։ Հոգմի արեք, ասում եմ մի մտա հոգվեք, ոչ թե չի կարելի վաղվա մասին մտածել, ոչ թե չի կարելի ծրագրել, չի կարելի մտածել մի քանի ամիս առաջ, հա, չի կարելի երկայնամիտ լինել, ոչ, կարելի է։ Պարզապես Աստված մեզ ոչ է անում, որ մենք վաղվա մասին չմտահոգվենք, ինչ պետք է անենք, ինչ պետք է ուտենք, ոնց պետք է լինի, ինչու սիրելիներ, որովհետև երբ որ մենք Աստված մեզ այս օրն է տվել եւ մենք այս օրվա մեջ չենք կարողանում այս օրը ճիշտ ապրել, քիչ հետո կտեսնենք։ Մենք մտահոգությունները մեր սկսում ազդեն, որ այս օրվա մեջ ես շատ թերություններ, մեղքեր, սխալներ թույլ տամ։ Իշխանա լինում որպես քրիստոնյաներ, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ մենք անընդհատ հիշում ենք անցած օրերի այդ մեղքերը։ Անընդհատ, «Վա, ես ոնց երեք այդ մեղքը գործեցի»։ Անընդհատ այս մեղքը մեր աչքի առաջ է գալիս։ Մենք եթե խոստովանում ենք, եթե անկեղծ մենք հրաժարվում ենք այս մեղքից, էլ ինչ եմ անընդհատ հիշում այս բաները։ Ազատվեմ այդ բաներից, մոռանամ այդ մեղքից։ Եվ երկրորդ դեռ չեկած օրվա մեջ կատարվող դեպքերի մասին սկսում եմ անանգ ստանալ, «Վայ, վաղվա այդ միջոցառումը», «Վայ, էս ինչը, այն ինչը», ու սկսում եմ անանգ ստանալ, եւ այս մտքերը ինձ սկսում է ներսից քայքայել։ Եվ Հիսուսը հետաքրքիր է ասում. «Օրվա համար իր նեղությունը հերիք է»։ Օրվա համար։ Մենք ամեն օր հարուստ թե աղքատ, երևի թե տարբեր նեղությունների մեջով ենք անցնում։ Այդ նեղությունը մեկի համար կարող ամբողջ օրը տևի, մեկի համար մի քանի ժամ, մի քանի րոպե լինի այդ նեղությունը, բայց ամեն մեկս ինչ որ կերպ, սիրելիներ, նեղությունների մեջով ենք անցնում։ Եվ Հիսուսը այստեղ մեզ սովորացնում է, որ մենք որպես քրիստոնյաներ սովորենք մեկ օրով ապրել։ Ինչ ա սա նշանակում։ Մեկ օրով ապրել։ Շատ ա լինում, երբ որ մենք մտածում ենք, այ վաղը, երբ որ այս մեղքը, որ հանկարծ լինի այս մեղքի հարցը, ես ոնց եմ լուծում եւ այլն, բայց կարևոր է այսօր այս մեղքի հարցը լուծում։ Աստված այսօրվա մեջ ա պահանջում ինձանից կատարյալ հնազանդություն։ Մենք շատ մեղքեր են գործում, ասում ենք, լավ, վաղը կխոստովանեմ, լավ, էսի ոչինչ եւ այլն, սենց աչք են փակում այս մեղքերի վրա։ Ոչ, սիրելիներ, մեկ օրվա, ասում են, նեղությունը հերիք է։ Մենք պետք է սովորենք այս օրով ասում հնազանդվել, այս օրվա մեջ սրբության կյանքը ապրել, այս օրվա մեջ թույլ տանք, որ Աստծո խոսքը մեր մեջ կատարածվի, այս օրվա մեջ մենք սովորենք ասում վստահել։ Շատերս մենք ընդնում ենք մեղքի մեջ, որովհետև այս բանը չենք անում։ Եկել է պահը, չէ, աղոթքի։ Իմ ուշք ու միտքը հեսա հյուրը գալիս է, հեսա այս գործը պետք է լինի, հլե ես այդ գործերի մեջ եմ։
Բայց հիմա աղոթքի պահն է, այս ամեն բան թողնեմ, այս պահի մեջ ես ապրեմ Աստծո։ Տեսեք, մտահոգությունը մեզ զրկում է աղոթքի պահից։ Ես պետք է եկեղեցի գնամ, ասում եմ, չէ, ես գործը պետք է ես անեմ, այդ օրը եկեղեցի չգնացի, խանգարվեց։ Ընտանիքի մեջ իմ հետ իմ կյանքից մի բան պատմեմ, դրսի հետ կապված անախորժություններ ա լինում, հարցը չի լուծվում, չգիտեմ ինչ որ խնդիրներ, շատ ա եղել պահի տակ, մտնում ես տուն, մեկ է քո երեխան, քո կին ինչ որ բան ա ասում, մեկ է դու այդ դեպքերի մեջ ես դեր, սկսում ես այդ մարդկանց վրա խոսել, բարկանալ, զայրանալ եւ այլն, բայց այդ մարդը հեշ կապ չուներ, մոռացի այդ քո խնդիրը, դու եկել ես նոր վիճակի մեջ, այդ տան մեջ, այդ վիճակի մեջ, դու ապրի քո ընտանիքի հետ, այդ պահի, այդ պահը դու Աստծով ճիշտ վարվի։ Տեսեք, մեղքերը մենք ոնց ենք գործում, պահի տակ ա լինում մեղք գործերն էլ մեր կյանքի մեջ։ Սատանան լավ գիտի, եւ այսօր տեսեք աշխարհն էլ ինչ անում, մեզ դրդում ա, որ պահի տակ այդ մեղք գործել ինչ քաղցր ա, մենք հենց մեղքը գործում ենք, մեկ է հասկանում ենք, ես ինչ արեցին։ Այդ պահն ա, երբ որ ես կանգնում եմ ամուր Աստծո խոսքով, ասում ա սատանային հակառակ կանգնեք եւ նա պիտի փախչի ձեզանից։ Ինչ հետաքրքիր է, եկեք մենք սովորենք ամեն օր Աստծով ապրել, չմտածենք վաղվա մասին ինչ ա լինելու, ոչ թե չմտածենք, չծրագրենք։ Երբեմն շատ ծայրահեղ քրիստոնյաներ այս համարները կարդալով ասում են, ահա Հիսուս ասում ա, հոգմի արեք վաղվա մասին, ասում ա, խույրիկ ջան, ինչ ես դու պահացով փակում, ամառը եկել ա, մարդը պահացով ա փակում, ասում ա, հոգմի արա, ձմեռը կգա, մի բան կանես, բայց ստեղը տես չի գրած։ Աստված մեզ ասում ա, մի մտա հոգվի, հոգսերդ ինձ տուր, այսօրվա մեջ դու ճիշտ ապրի, վաղվա օրը կգա, վաղվա օրը իր ամեն ինչով փորձի, վաղվա օրվա մեջ է դու Աստծով հաղթահարես։ Ինչու ենք մենք հայր մեր ասում, հաց մեր հանապազոր տուր մեզ այսօր։ Հիշում եք, Իսրայելն էլ անապատում, մանանան հավաքում էր, Աստված ճիշտ չափով էր տալիս, հենց հավաքում էին ավել օրվա համար, բացում էին, տեսնում էին ինչ էր եղել, փչացել էր մանան։ Ուրեմն եկեք մենք սովորենք որպես քրիստոնյաներ ամեն օր Աստծո հետ ապրենք, օրը սկսենք Աստծո հետ, մենք քնից արտանում ենք այդ օրվա ծանրությունը, հոգսը այնքան շատ է, որ գիտեմ հեսա պետքա գնամ, այս գործը եւ այլն, մոռանում եմ աղոթքս, մոռանում եմ Աստծո հետ ժամանակ անցկացնելը, ու այդ հոգսը ինձ այդ օրվա մեջ կտրեց Աստծուց, այդ զբաղվածությունը, այդ մտահոգությունը ինձ հեռացրեց Աստծուց, կորցրեցի ես այդ պահը, անցավ այդ պահը։ Բայց շատ կարևոր է, ինչ վիճակի մեջ ես հայտնվում եմ օրվա մեջ Աստծուն ծառայեմ։ Մենք պետք է սովորենք այսօրվա մեջ հնազանդվել Աստծուն, այսօրվա մեջ քայլել Աստծո հետ, այսօրվա մեջ իր խոսքը թույլ տանք մեր կյանքի մեջ կատարվի սիրելիներ։ Ես ուզում եմ, որ այսօր մենք այս մտայնությունը ունենանք։ Ես թույլ տալիս եմ, որ Աստված ամեն օր իմ կյանքի մեջ գործի, ես կարողանում եմ իմ հոգսերը Աստծուն հանձնել, թե մտահոգվում եմ ես։ Մարդիկ կան աղոթքի մեջ են, մենք շատ հաճախ, ի՞նչ եք տեսնում, մենք աղոթում ենք ու մտահոգվում ենք, վայ, կարող ա Աստված չանի, կարող ա չլսի, պետք չէ այսպես։ Մենք կատարյալ վստահությամբ աղոթենք, թողնենք հարցը Աստծուն, մենք պետք է այսօր տնկենք, որ վաղ այդ բերքը քաղենք։ Մեզ այսօրվա մեջ ի՞նչ ա ասում, Աստված այսօր մեզ կյանք ա տվել, մենք այսօրվա մեջ ճիշտ քայլենք, այսօրվա մեջ մեր հարցերը ճիշտ կարգավորենք, այսօրվա մեջ մեր ընթացքը շտկենք, վաղվա օրը կգա, վաղվա օրվա Տերը դարձյալ Աստված ա, ինքը կառաջնորդի մեզ։ Շատ մեղքեր, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք գործում ենք ճիշտ այս սխալի պատճառով, մենք ամեն օրով չենք ապրում, մեզ թվում ա հլը կյանքը լինելու է, ա մի 3 շաբաթից 5 շաբաթ հետո այս հարցերը հլը տեսնենք ինչը, բա որ Աստված կյանք չտա, ի՞նչ ես անել, ոնց որ այսօրվա այդ մարդը ասում եմ Աստված քեզ պահի, ասում ա հլը ես ինձ պահում եմ, պետք չի Աստված պահի, է բայց մի օր գալու ես, չես կարանալու, դու էլ ես սեռից ոտից ընդնելու, ի՞նչ ա լինելու վիճակը։ Ուրեմն սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված մեզ կոչ ա անում, որ մենք ամեն օր վստահենք իրեն, ամեն օր, մենք քնից արթնանում ենք, տեսնում ենք եղանակը լավ չի, տրտընջում ենք, մտածում ենք, վայ ինչի ասենց, տեսնում ենք այսօրվա մեջ այտենց հավես չունենք,
աղոթերներս չի գալիս, ժամանակ չկա սուրբ գիրք կարդալու, ու սենց ամեն օրը գնալով մենք անցկացնում ենք, հետո հայտնվում ենք մի վիճակում, ասում ենք, ինչի է իմ մեջ մի բան այն չի, ինչու եմ ես կործրել կաղաղությունս, ինչու եմ անհանգիստ, ինչի այն կյանքի մեջ չորություն, պատճառը նա է, որ ամեն օրը մենք անտեսում ենք Աստծո այդ ապրելը, պատճառը նա է, սիրելի քույրեր եղբայրներ, որ այդ օրվա մեջ ես Աստծով չեմ ուրախանում, Աստուն չեմ փառաբանում, այդ օրվա ամեն գործի մեջ, ամեն քայլի մեջ, ժամի մեջ ես չեմ կենտրոնանում, սրտանց իմ քայլերը Աստծով չեմ ուղղորդում, հլա ամեն բանի մեջ փորձեք հլա այդպես քայլել, այսօր ես փոքրիկ այս խոսքից առաջ ես այսօր այդպես փորձեցի սկսեմ, իրոք շատ հետաքրքիր բան է, երբ որ ամենտեղ գործ ես անում ուրախությամբ արա, այդ պահը վայելի Աստծով, տրտընջալով գործդ մի արա, ճանապարհ ես գնում, ուրախությամբ գնա, հասել ես միտեղ, անորոշությունը, այդ իրավիճակի մեջ Աստծուն փարթու, այդ իրավիճակի մեջ աղոթ քարա, այդ պահը վայելի Աստծո հետ, ու կտեսնես կյանքիդ մեջ խաղաղություն է գալիս, ցնծություն է գալիս, ուրեմն Աստված գիտենալով մեզ, ինքն է մեզ ստեղծել, ինքն է մեր արարիչը, եւ ինքը այս խոսքերն է ասում, ուրեմն վաղվա մասին հոգմի արեք, որովհետև վաղվա օրը ինքը իր մասին կհոգա, օրվա համար իր նեղությունն է հերիք է, Աստված գիտի, որ մենք մեկ օրվա հոգս կարատանի այս մարմին, սիրելի քույրեր եւ ծնողներ, դուք ո՞նց եք մտածում ուրիշի տեղը ապրեք, ամեն մարդ իր տեղը պետք է հոգևոր կյանք ապրի, ես չեմ կարա իմ ընտանիքի անդամների փոխարեն ապրեմ հոգևոր կյանքը, ամեն մարդ իր տեղը պետք է ապրի, եւ ամեն մարդ ինքը պետք է Աստծո հետ իր հարաբերությունները շտկի, Աստծո հետ իր կյանքը կարողանա ճիշտ քայլել, ճիշտ ապրել, ուրեմն Աստված մեզ ստեղծելով ասում է օրվա համար իր նեղությունը, մեր միտքը կենտրոնացնելով այս օրվա մեջ կատարվող դեպքերին, իրավիճակներին, ինչ եմ անում ես ամեն օր Աստծո համար, ինչպես եմ ապրում ես ամեն օր իմ օրը, սիրելիներ, մարդիկ կան ամեն օր իրանց համար այդ օրը սովորական օր է, պարապ անցկացնում է, պարապ, բայց չլինի թե մի հատ բացի Աստծո խոսք կարդա, մի հատ կողքից ուրիշ գրականություն կարդա, աղոթ քանի, ինչ որ մեկին մի բարի քանի, անիմաստ անցկացնեն օրերը, շատ զարմանալիա, որ այդպիսի թե երիտասարդներ կան, թե մեծեր կան, ամեն տեսակի մարդիկ կան, թե երեխաներ կան, ուրեմն մեր կյանքերին մենք զգուշություն անենք, որպես քրիստոնյաներ, այսօր Աստված մեզ խոչ է անում, ամեն օրը ապրենք Քրիստոսով, ամեն օրը, որովհետև մեղքերը այնպես է լինում, որ պահի տակ են գործում, ամեն օրվա մեջ մենք մեղք ենք գործում, երբ որ ամեն օր Քրիստոսով ապրենք, մենք քիչ մեղք կգործենք, մեղք չեն գործի, բայց երբ որ պահերին լուրջ չենք նայում, անտեսում ենք, մատերի արանքով ենք նայում օրվա ընթացքը, մենք տարբեր տեսակի հարցակումների մեջ ենք ընկնում սատանայի կողմից, եւ ի վերջո այս մտահոգությունների մեջ ընդնելը սատանայի ամենաթունավոր զենքերից է, սիրելիներ, սատանան է, որ մարդու մեջ մցնում է թույնը, ասում է, մի վստահի, որ մենք մտահոգվենք, մենք խառնվենք, մեր աշխարհը փոխվի, ինչու՞, մարդու միտքը, երբ որ միշտ զբաղված է, ինքը չի կարա Աստծո ձայնը լսի, ինքը չի կարա ճանաչի Աստծո կամքի հետ օրվա մեջ իր համար, ինչ գիտեն, հիշում եք անառակ որդու պատմությունը, ասում է, երբ որ անառակ որդին ամեն ինչը ցպնեց, էլ բան չուներ, խոզերից էլ ցածր մի մակարդակի հասավ, ասում է, երբ որ ինքն իրեն եկավ, ասում է, ինք զինք գալով ասեց, ինչի եմ նստել ստեղ, վեր կենամ գնամ հորս տունը, նայեք, ասում է, երբ որ ինքն իրեն անդրադարձ արեց, ուրեմն մինչև այդ իր միտքը չարը ոնց որ բռնել էր, իր ուղեղ աշխարհի մեջ էր, հարստության մեջ, ցոփ կյանքի մեջ, աշխարհային կյանքը վայելում էր, միտքը զբաղված էր, հասավ ամենածանր կետին, մեկ է միտքը մի պա լուսավորվեց, ասում է, ինքն իրեն գալով, մտածելով, անդրադարձ անելով ասաց, հերնեմ գնամ, ուրեմն շատ մարդկանց մտքեր այսօր սատանան կարա բռնի, խավարի, մենք ասում ենք զարմանալի բան, այս մարդը չի հասկանում ինչ անում, ո՞նց հասկանա, երբ որ սատանան իր միտքը խավարացրել է, մենք որպես քրիստոնյաներ Աստծո խոսքը ասում է, դու Քրիստոսի միտք ունեք,
Եվ մենք Քրիստոսի լույսով ենք շատ դեպքերի նայում, մենք հասկանում ենք ինչ ասա։ Բայց այն մարդը, որ խավարի մեջ է, մեղքի մեջ է, ինքը բռնված է այս բանից։ Ուրեմն զգուշ լինենք, սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս մտահոգությունների մեջ չընկնենք։ Եվ շատ անգամ մեր մտահոգությունները քիչ առաջ որ կարդացին, այս աշխարհիկ նյութական մտահոգություններն են։ Ոնց փող վաստակենք, այսօր փող չլինի, ինչ հագնեմ, ինչ ուտեմ, ոնց անեմ, բայց Աստված ասում է՝ «Նախ խնդրեք երկնքի թագավորությունը»։ Ձեր հայրը գիտի ասում է ձեր կարիքը կտա։ Ինչ է նշանակում «Նախ խնդրեք երկնքի թագավորությունն ու արդարությունը»։ Ասում է՝ «Նախ ձեր կյանքի մեջ թող թագավորի Աստծո խոսքը, ձեր ներաշխարը առաջնահերթ դրեք ձեր ներաշխարի վիճակը»։ Ավետարանով ձեր ապրելը շտկեք, Քրիստոսի խոսքը թողեք ձեր սրտի մեջ թագավորի, մնացած բաները Աստված ձեր կարիքի համեմատ կհոգա եւ կտա։ Աստված առաջնահերթություն ա տնում մեր կյանքի մեջ։ Առաջնահերթությունը ինչին ես տալիս դու այսօր, սիրելի քույրս եւ պայրս։ Նախապատվությունը ինչին ես դու տալիս քո կյանքի մեջ։ Եկեք սովորենք ամեն օր, ամեն օրվա մեջ նախապատվությունը տալ Աստծո խոսքին, Աստծո կամքը փնտրելուն, կատարելուն, Աստծո թագավորությունը փնտրելուն, եւ մնացած բաները իր տեղը կընկնի։ Աստված իր կամքի համեմատ կհոգա եւ կտա սիրելի մեր։ Ոնց որ Դավիթ թագավորն է ասում, ծերացա, ասում է, բայց արդարի երեխուն ինչ ասում, մուրալով չտեսա, Աստված է հոգ տանում արդարին։ Որովհետև այդ արդարը ինչի է արդար, Աստված է իրան արդար համարում, որովհետև ինքը Աստծո երեսն է փնտրում, Աստծո կամքն է միշտ ուզում ճանաչի, Աստված էլ հոգ է տանում իրան։ Բայց եթե այս առաջնահերթությունը, Աստծո այդ հաղորդակցությունը, Աստծո կամքը փնտրելը, Աստծո խոսքը իմ կյանքի մեջ երկրորդային, երրորդային տեղ եմ տալիս ու ընդգնում եմ իմ համար առաջնայինը դառնում է նյութը, աշխարհիկը եւ այլն, դրա համար ամեն բան իմ կյանքի մեջ կսկսի խառնվել ու ամեն բան կսկսի քայքայվել։ Մենք շատ երիտասարդների հանդիպեցինք, որ գալիս էին այստեղ աղոթքի եւ խնդրում էին, որ ասում էին, ի՞նչ կլինի, աղոթք արեք, աշխատանք չունենք, գործ չունենք եւ այլն։ Ու այդպես Աստված հետաքրքիր ողորմություն էր անում, երբ որ այս մարդիկ գալիս էին Աստծո խոսքին, Աստծո խոսքը իրենց կյանքի մեջ աշխատում էր, սրանց գործ էին առաջարկում, գործեր էին ունենում։ Մեկ է գործը սկսում էին աշխատել, կորում գնում էր։ Այսինքն դուրս է գալիս, Աստված ինձ պետքա, քանի գործ չունեմ, պարապեմ, կգնամ Աստծուն պաշտելու, բայց ինձ գործ ունեմ, Աստված հենց թող սպասի մի քիչ, տեսնեմ ես ինչ եմ անում իմ գործերը։ Սխալ առաջնահերթությունը։ Հետո նորից գնում են, մեր քիթը քսվում է գետին, կները կոպիտ ասած, ողբալով նորից գալիս են Աստուն, ասում են, «Վայ Աստված ջան, մի բան արա»։ Ինչի դաշ չեն խաղում։ Ինչու համար ենք մենք ամեն օրը մեր ուզելով ապրում, այլ ոչ թե Աստծո ուզելով։ Ուրեմն եկեք ուշադիր լինենք, սիրելիներ, եկեք առաջնահերթությունը չխառնենք, եկեք Աստծո ասածով անենք, որ իր հավիտենական խոսքը մեր կյանքի մեջ աշխատի։ Ասում են, «Նախ խնդրի թագավորությունը, մնացած ամեն ինչը կտամ»։ Ես առանց Աստծուն փնտրելու, խնդրելու ընդգնում եմ մնացած ամեն ինչի հետև, բացի թագավորության, թագավորությունը փնտրելուց արդյունքում ի՞նչ է լինում։ Կորցնում ես, ինչի են հասնում ես, հեշտությամբ կորցնելու ես, եւ ամենակարևորը կորցնում ենք մեր հոգին ես նյութի մեջ։ Ուրեմն Աստված թող մեզ ողորմություն անի, սիրելիներ, որ մենք ամեն օրը սովորենք Քրիստոսով ապրել եւ սովորենք նախ փնտրել երկնքի թագավորությունը, արքայությունը եւ մնացած բաները մեր հայրը, որ սիրում ա մեզ, հոգա տանում այդ ամեն ինչը մեզ կտա։ Եվ վերջում մի Աստծո խոսքից ուզում եմ ընթերցել առաջի Պետրոս 5-րդ գլուխ 7-րդ համարը, սիրելիներ։ Մեր Պետրոս առաքյալի խոսքերով ավարտենք։ Ասում է հետևյալը. «Ուրեմն խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ձեզ ժամանակին բարձրացնի. Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է»։ Չի ասում կհոգա, հլնայեք ինչ ասում։ «Քանի որ նա ձեր մասին հոգում է»։ Ասում է, «Ես իմ անձրևը բերում եմ ում վրա»։ Եվ մեղավորների եւ արդարների վրա։ Հավատացեք, ամեն օր Աստված մեր մասին հոգա տանում։
Եթե մենք ամեն օր հոգ ենք անում, մեր երեխուն ոնց պահենք, ինչ անենք, Աստված մեզանից էլ շատ է մեր երեխեքի համար մտահոգված, մեր հարազատի համար մտահոգված, մեր ծնողի համար հոգ տանում, հա? Բայց Աստված ուզում է, որ մենք սովորենք այս բանը. Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է. Արթուն մնացեք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը Սատանան մռնչացող այրուցի պես պտտվում է ու փնտրում է, թե ում կուր տա. Հաստատուն հավատով նրան դեմ կանգնեցեք, գիտենալով, որ ձեր եղբայրներին աշխարհում նույն չարչարանքներն են կրում. Եվ բոլոր շնորհների Աստվածը, որ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին կոչեց, որոշ ժամանակ նեղություն կրելուց հետո թող ձեզ կատարյալ դարձնի, հաստատի, զորացնի և հիմնավորի, Փառք Օրը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։